Ողջույն, մենք փնտրում և գտնում ենք հետաքրքիր, առողջ և ստեղծագործ ներաշխար ունեցող մարդկանց, քանի որ վստահ ենք, որ ներսի ու դրսի առողջությունը կարևոր պայման է երջանիկ կյանք ունենալու համար։ Հենց դրա համար էլ մեր այսօրվա հաղորդումը հատկապես նվիրված է առողջությանն ու գեղեցկությանը։ Այսօր շրջելու ենք Հայ-Ամերիկյան կենտրոնով ու կանանց առողջության մասին խոսելուն զուգահեռ ճաշակելու ենք բժիշկների պատրաստած համեղ ուտեստները, փորձելով հասկանալ ոչ միայն նրանց ձեռքի շնորհիվ ստեղծված առողջությունը, այլև նրանց համի ուժը։ Չեք հավատա, ոչ ավել, ոչ պակաս բժշկական գիտությունների թեկնածուն, ճարագայթաբան Հովհանես Վարդևանյանը ձուկ է պատրաստելու մեզ համար, ապացուցելով, որ լավ բժիշկը հմուտ է ցանկացած հարցում, անգամ խոհանոցում։ Այնուհետև մենք կհյուրընկալվենք երկու զավակների մայր, սիրված երգչուհի և շատ հյուրընկալ տանտիրուհի Նունե Եսայանի տանը։ Այսօր մեզ սպասում են հետաքրքիր գործեր, լավ զրույցներ, առողջության և գեղեցկության մասին։ Մենք այսօր գտնվում ենք Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնում, որը գործում է դեռևս 1990-ականներից և անում է ամեն ինչ, որպեսզի կանանց կրծքագեղձի քաղցկեղը առավել շուտ բացահայտելով ժամանակին ստանա իր լուծումները։ Բարի օր Խաչանուշ, շատ ուրախ եմ, որ կրկին ձեր կենտրոնում ենք, ես անգամ արդեն բարիս լայն իմաստով միայն ուրախության համար։ Բարի օր Հովհանես, մենք եկել ենք այստեղ, որպեսզի հասկանանք, թե ինչ են սիրում մտել բժիշկները, ինչպես է տեղի ունենում հիվանդ և բժիշկ հարաբերությունը և մանավանդ ես նուրբ թեման, որը կնոջ կյանքում շատ կարևոր է, հա, ինչպես եք կարողանում վարել, այնպես, որ դա լինի ավելի քիչ ստրեսային։ Այո, շատ ճիշտ եղ եք ընտրելու համար, քանի որ մեր կենտրոնը ոչ միայն առողջության քաղցկեղի դեմ պայքարի հարցերում է հայտնի, մենք հայտնի ենք նաև մեր առողջ ծնունդով, և ես հուսով եմ, որ մեր բժիշկը Հովհանես Պողոսիչը կկարողանա ձեզ շատ հանգամանալից, մանրակրկիտ և շատ գեղեցիկ ձևով մատուցել այդ ամենը, ինչ որ մենք ունենք, ինչ որ անում ենք և ինչ որ ուզում ենք հասցնել մեր հասարակությանը, այնպես որ ես երևի գնամ ու ձեզ թողնեմ մենակ մեր հողքում։ Տանտիրուհուն մեզ լքում է, բայց կարևոր մենք այսօր Հովհանեսին անհանգստացնելու ենք նաև իբրև խոհարարի։ Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնն ունի արդեն 20 տարվա պատմություն։ Ամենասկզբում ոչ ոք չէր պլանավորում նման մեծ ու գեղեցիկ կենտրոն ստեղծել, որովհետև Հայ-Ամերիկյան մշակութային միությունն ուղղակի պետք է մեկ մամոգրաֆ ուղարկեր Հայաստան ու դրանով սահմանափակեր ծրագիրը։ Սակայն դա միայն սկիզբն էր։ Սկիզբը առողջ ու հոգատար մի պատմության, որով կենտրոնի բժիշկները հյուրընկալում են իրենց այցելուներին և օգնում ախտորոշման ու բուժման հարցում։ Հայ-Ամերիկյան կենտրոնը թափանցիկ, հաշվետու և այցելուների նկատմամբ բացառիկ հարգանքով լի բժշկական մի հաստատություն դարձավ, որը ոչ միայն կանանց, այլև տղամարդկանց ու երեխաներին որակյալ բժշկական ծառայությունները մատուցում սիրով, համբերատարությամբ և անսահման նվիրումով։ Ուղեկցեմ ձեզ մեր մամոգրաֆիկ հետազոտության սարքավորումներից այդ մեկը ցույց տա։ Վերջի սերնդի առավել արդի և հզոր սարքն է, որը հնարություն է մեզ տալիս մի քանի միլիմետր տրամագծով, այսինքն 2-3 միլիմետր տրամագծով, որը աչքի համար և ձեռքով շոշափելի չի, նմանատիպ պրոցեսներ հայտնաբերել։ Պատկերացրեք, այդ փուլում հայտնաբերված ռուցկային պրոցեսը, դա այն, որ ասում են, չկա չարիկ առանց բարի, պատկերացեք չարիկ պրոցեսը, բայց դա 100%-ով բուժվող այն պրոցեսն է, որը իսկապես դա մեծագույն երջանկություն է պացիենտի համար տվյալ փուլում խնդիր հայտնաբերելը։ Մենք գիտեմ, որ բոլորս վախեր ունենք, բայց ասում է ավելավ է լինես իրազեկ, ավելավ է կանխավ տեղեկանաս ինչ խնդիր կա քո օրգանիզմում, և շատ արագ այդ հարցը լուծես։ Կնոջ առողջությունը ամենաթանկ բանն է պետականության կառուցման ձևավորման գործում, այնպես որ եղեք ուշադիր ձեր առողջության նկատմամբ։ Համամիտ եմ միանշանակ, ուզեմ նշել, որ բացի նրանից, որ մեր թվային մամոգրաֆիկ սարքավորումներն են, որ տեղադրված մեր ռադիոլոգիայի բաժանմունքում, նաև վերջի սերնդի ուլտրաձայնային հետազոտության սարքավորումներն, որը մեզ հնարություն է տալիս բացի կրծքագեղձերից, հետազոտել նաև վանաձև գեղձը, որովայնի խորոչի փոքր տոնքի օրգանները, գինեկոլոգիական օրգանները։ Ես ուզում ասել, որ ուլտրաձայնային այդ հետազոտությունից ես ինքս օգտվել եմ եւ օգտվում եմ գոնե 6 ամիսը 1 կամ 8 ամիսը 1 վատագույն դեպքում, հա, որպեսզի ստուգեմ։ Հիմա գիտեք ինչ։ Շատ ճիշտ է։ Համակարգչային տոմոգրաֆիան ինքը ռենտգենաբանական մեթոդ է, որի ժամանակ կիրառվում է ռենտգեն ճառագայթ։
Եվ երբ որ անհրաժեշտությունը լինում հիվանդին անցնել տվյալ հետազոտությունը, առավել կարևոր է, որպես ինքը լինի մաքսիմալ անվնաս։ Իսկ մաքսիմալ անվնասը առաջնահերթ դա մինիմալ ճառագայթային բեռնվածությունն է։ Մեր սարքավորումը, որը վերջին սերնդի սարքավորում է եւ կարելի ասել իր հնարավորություններով բացառիկ է, իջեցնում է ճառագայթային բեռնվածությունը սովորական համակարգչային տոմոգրաֆիկ հետազոտությունից 80%-ով։ Այստեղ մտնելով հանդիպում ես հոգատար ու բարի մարդկանց։ Բժիշկ Վարդևանյանը հետաքրքիր ուտեստ պատրաստեց մեզ հետ, իսկ թե կոնկրետ ինչ, իմանաք հենց հիմա։ Ձեր տանը դուք նշեցիք պատրաստում եք ծվածեր, ինչ որ առանձնահատուկ բան կա այդ ծվածեր։ Գիտեք, առանձնահատկությունը հետևյալը կնշեմ, դնում ենք թավայի մեջ, դեղնուցի վրայի թաղանթը լավ չի եփում։ Դուք կափարի չեք դնում։ Ես ավելի հետաքրքիր բան եմ ասում։ Ես երբ որ զգում եմ արդեն ստորին մասը պատրաստա, ես պտտում եմ իրան գլխի վայր, բայց այնպես, որ ոչ մի դեպքում դեղնոցը չվնասվի։ Դոկտոր Վարդևանյանի հետ պատրաստելու ենք ինչ։ Ճուկ։ Այո, պատրաստելու ենք իշխան, մեր հայկական ավանդական առավել օգտակար։ Ինչու հենց ձուկ, բժիշկ։ Կուզեմ նշել, որ իսկապես մեր հայկական խոհանոցում ձուկը ինձ թվում է մի փոքր պակասում։ Եվ դրատեղը ոչ մի բանը չի կարող լրացնել։ Այն սպիտակուցային բալանսը, որ մենք ստանում ենք ձկից, նաև այն ճարպաթթուները, որոնք շատ հեշտ յուրացվում են մեր օրգանիզմի կողմից, որ առկա են ձկնամթերքում, ամփոխարինելի են։ Օրինակ կարող եմ նշել վիտամիններ ճարպալույց A, D, E, նշենք օմեգա ճարպաթթուները, որոնք այսօր ձկան յուղում են, չէ՞, որ ասում են։ Ձկան յուղը, որ ասում են։ Այսպիսով, ինչ ենք ամ հովանի։ Նախ եւ առաջ պետք է համեմենք մեր իշխան ձուկը օգտագործելով աղ, սև պղպեղ եւ կարմիր պղպեղ։ Կարմիր պղպեղ, վերջում ենք կդնենք արդեն հատիկավոր պղպեղ։ Հատիկավորը, այո, ասում եմ։ Հատուկ արոմատի համար, այսինքն բույրի համար։ Դուք սոխի հետ ո՞նց եք։ Սոխի հետ լավ եմ, ի դեպ ասեմ, սոխը ինքը շատ օգտակար։ Ես շատ եմ սիրում սոխ, համ համի, համ օգտակարության համար։ Սոխը ես կկտրեմ, որպեսզի դուք քանեղություն չկրեք, էլի։ Քանի որ մենք պետք է լցոնենք մեր իշխանը։ Ահա, ինչով է բանջարեղենը։ Եվ բանջարեղենով, եւ կանաչեղենով, խոսքը գնում է թարխունի եւ սամիթի մասին։ Այնուհետեւ մի փոքր պետք է ավելացնենք կիտրոն, կիտրոն, շատ-շատ եւ նաեւ մնացած համեմունքները, եւ վերջում բնականաբար կարա։ Դոկտոր, բայց լավ է ամեն ինչը գիտեք, հետո էլ ասում եք, չէ, ես մենակ ձվածեղի մեծ վարպետն եմ։ Նախ եւ առաջ ձվածեղը դրա պահանջը առաջացավ, երբ մեր բալիկները, ես ունեմ 3 բալիկ։ Բժիշկ, դուք որ թիվ եք։ Ես 31 տարեկան եմ։ Մի բան ասեմ, համի ուժը շատ կարևոր ուժ է, բայց երեխաների ուժը շատ ավելի կարևոր ուժ է։ Եվ ինչ են սիրում նրանք ուտել։ Իրանք դե ձվածեղ։ Ձվածեղ նամանավան թե սարկած։ Իմ սարկած չեմ ուզում, մի փոքր ոնց որ ստացի գլուխ եմ դողում, բայց այդ օրը շատ սպասված է իմ համար եւ ընտանիքի համար, այտենց ոնց որ ընտանեկան կարելի ասել ռիտուալ է դարձել, որ այսինքն ձեր կին ամբողջ շաբաթ տանջ վիտարակի, վերջում իրերը 3 երեխաները լուրջ դեմքում նստեն սպասեն իրակտորյա ձվածեղին։ Ես էլ զուգահեռ կիտրոնը կտրտեմ։ Հա, էլի խնդրում եմ, դոկտոր ջան։ Մեծ սիրով, մեծ սիրով։ Ձեր տիկնոջ անունը կասեք։ Նանե։ Նանե, մենք շնորհակալ ենք ձեզ ձեր 3 փոքրիկ հրաշքների համար եւ այսպիսի լավ ու խաղաղ միջավայրում ձեր ամուսնու բժշկական գործունեությունը ապահովելու համար։ Որովհետեւ եթե դուք Հովանես, չլինեիք հանգիստ ձեր ընտանիքում, դուք չէիք կարողանա լինել լավ ու գործուն մասնագետ։ Պատկերացրեք այդ ամենի հետ մեկտեղ ես հաճախ եղել իմ տնօրենի օգնությամբ այցելել եմ տարբեր կլինիկաներ, տարբեր երկրներում, եղել եմ վերապատրաստումների։ Ես անընդհատ ընտանիքից ոնց որ կտրված լինեմ, բայց գիտեմ իմ թիկունքը մաքսիմալ 5 է։ Հենց է, թիկունքի պետը, թիկունքի գծով պետը իսկապես կանայք են։ Այո, համամիտեմ լավ։ Ու ինչ ուզում է ասի։ Ցանկացած բանակի համար թիկունքը առաջնահերթն է։ Իսկապես հայրենասիրությունը դա ամեն մեկից ամենօրյա կրտնաջան աշխատանքն է։ Հենց է, ու նորից որոշման հարց է, այսինքն պարզ է, չէ՞, որ աշխարհում ամեն երկիր ունի իր խնդիրները, մերն էլ այդ թվում։ Այո, բավականին սպეციფიկ, առանձնահատուկ խնդիրներ են դրանք։ Բայց ես կարծում եմ, որ մի գեղեցիկ օր մենք բոլորս հաղթարելով այդ մանը, ուներ կենցաղային կամ տնտեսական հարցերը, կդառնանք իսկապես մեր սիրած երկրի
կրողը։ Այո, ամանոթ եմ լրել։ Մեկ անգամ եւս կրկնենք գաստրոնոմիկ ճանապարհը։ Հայկական իշխան, սամիթ, թարխուն, կիտրոն, մի քիչ կարակ եւ համեմունքներ։ Աղ, սև եւ կարմիր պղպեղ։ Այստեղ կարևորը փայլաթիթեղն է։ Այս ամենը պետք է հոգատարությամբ տեղադրել փայլաթիթեղի մեջ, պարուրել, որպեսզի բոլոր համերը մնան ներսում ու եփել մինչեւ 200 աստիճան տաքացված ջերմոցում։ Մոտ 20 րոպե։ Կարակը կարող եք փոխարինել ձիթայուղով կամ առհասարակ պատրաստել առանց յուղի։ Կարևորը ըստ ձեր նախասիրության եւ սիրով։ Վերջում կստանաք նուրբ ու համեղ ուտեստ։ Ես երաշխավորում եմ ու հաստատ համտեսողները կմնան շատ գոհ։ Կարևոր է, որ մեր բժիշկները էքսպերիմենտներ են անում առաջին հերթին խոհանոցում, փորձելով բավարարել իրենց ընտանիքի անդամների, իրենց հյուրերի քիմքի պահանջկոտ հատկությունները։ Եվ իհարկե շնորհակալ ենք Հովանես, որ ձեր բազմազբաղ ժամանակից մեզ կարողացաք տրամադրել։ Ես գիտեմ, որ հայ-ամերիկյան առողջության կենտրոնում շատ խիտ է գրաֆիկը եւ հիվանդները շատ են, բայց կանայք այնքան նուրբ են, որ ես վստահ եմ, որ այս բժշկի կողմից այս գեղեցիկ ուտեստ ստա առաջարկած նրանց կտա եւ հաճույք եւ կավելացնի առողջությունը եւ վստահություն կառաջացնի բժշկի նկատմամբ։ Դե ի՞նչ բարի ախորժակ։ Բարի ախորժակ։ Մենք համտեսում ենք իհարկե ուտելու համար տեմպով կանջատենք տեսախցիկներ եւ լիարժեք հախից կգանք այս ձկան, բայց ուզում եմ նշել, որ ցանկացած տանտիրուհու համար նոր բանը, նոր բանի պատրաստումը տոնի պես է, որովհետև ամեն օր որոշել, թե ինչ ես պատրաստում, շատ դժվար է։ Ասիք, որ եթե ակի ստացվել։ Հովանես, ընտիր։ Ես շատ շնորհակալ եմ այդ բարձր գնահատականի համար։ Դե գիտեք, մենք քանի որ կիտրոն ենք դրել, կիտրոնը չի թողնում, որպեսզի ձուկը լրի խլվի, հա, շփվի։ Այո, այդերը շատ կարևոր ասում եմ, որտեվ այդ ինչիսվածքի այդ տեքստուրը ասված է, ասում եմ, պետքա հստակ զգանք։ Ինձ դուր է գալիս բժիշկների խոհարարական ջիղը եւ ամեն ինչում այս վիտամինային համադրությունը տեսնել ու մեկնաբանել։ Սա կարեւոր է։ Մենք ուտում ենք հաճախ մեր սրտի ուզածը, բայց միշտ չէ, որ գիտակցենք վիտամինային քանակը կամ իդեպ ասեմ, սրտանոթային խնդիրների կանխարգելման մասով եւս ձուկը ունի չափազանց կարեւոր նշանակություն, որովհետեւ ուրեմն ինչպես նշեցի, այդ ճարպաթթուները, որոնք առկա են ձկան մսի մեջ, այնուամենայնիվ ասում ենք կա լավ խոլեստերին եւ վատ խոլեստերին, այսինքն ձկան մեջ առկա ճարպաթթուները դա այն լավ խոլեստերին ասվածն է, որը իր առկայությունը նույնիսկ նպաստում է նրան, որպեսզի արյան մեջ իջնի ոչ ցանկալի խոլեստերինի ցուցանիշը։ Ասում են գազարը ինչի համար է կարևոր։ Գազարը շատ կարևոր է, որ նեյտրալացնի այն ոչ ցանկալի համերը։ Հովանես, դուք նայել եք մեր հաղորդումից ինչ-որ բան, որպեսզի այսօր հասկանաք մեզ ինչ ներկայացնեք։ Այո, նայել եմ, անկեղծ լինեմ, որ մի քանի հաղորդումներ միանգամից YouTube-ով նայել եմ։ Շնորհակալ եմ։ Շատ տպավորված էի։ Դուք հայ ազգի մեծագույն դեսպան եք։ Բայց շատ շնորհակալ եմ, բայց իսկապես դուք հենց դեսպան եք եւ այս ոլորտը, որը եւս բացահայտում եք Հայաստանում, շատ կարևոր է, ու ինքս մի հետաքրքիր նորություն ինքս արձանագրեցի այն, որ ձուկը որսալու պահից սկսած, ինչքան թարմ վիճակում լինի պատրաստված, այնքան իր համը ուրիշ է լինելու։ Ձեր հաղորդմանն եմ ականատեսել։ Որ ո՞րն է նայել Սևանինը։ Սևան, այո, Սևանինը եւ Սիգային պատրաստում։ Շատ տպավորիչ էր, որովհետեւ ես էլ չգիտեի, գիտեք, որ ասում եմ մի ժամ, երկու ժամ հետո Սիգի ամբողջ վիտամինային ու համային մանավան փոխվում է։ Այո, ու դա դեռ բասնեին, դուք Երևանցիներ, բան չեք հասկանում Սիգի ձգտումը։ Չեք հասկանում Սիգան որն է։ Այո։ Համի ուժը շարունակում է բացահայտել, թե ինչ են սիրում բժիշկները, ինչպես են ծնվում, որքանով են կարևորում առողջ սննդակարգը եւ առողջ ապրելակերպը, իսկ մենք ուղղակի ուզում ենք հիշեցնել, որ մեր բոլորի կողմից մեծագույն շնորհակալությունը կլինի բժշկի նման խնամքը, որովհետեւ նրանք բուժում են մեզ, իսկ մենք պարտավոր ենք լինել խնամքով նրանց նկատմամբ, որպեսզի նրանց գործը լինի դրական, արդյունավետ եւ առողջարար։ Շնորհակալ եմ Հովանես Վարդևանյան, որովհետեւ այս գեղեցիկ շրջայցը կատարեցինք ձեզ հետ միասին եւ հասկացանք ինչպես բուժել, բուժվել, կանխարգելել, իրազեկ լինել եւ միևնույն ժամանակ վայելեցինք այս լավ ձուկը։
հակարդ ժամանակում ստացանք համեղ, գեղեցիկ ընթրիկ և համուզվեցինք նորից ու նորից, որ իսկապես տղամարդիկ այլ ու շատ հետաքրքիր կերպ են ընկալում խոհանոցը։ Այս դեպքում ուտեստը ոչ միայն գրավիչ էր, այլև առողջարար, հարուստ սպիտակուցներով, օրգանիզմի համար կարևոր բաղադրիչներով, թեթև և հագեցնող։ Միևնույն ժամանակ այն հեշտ է պատրաստվում ու շատ համեղ է։ Մենք դեռ կվերադառնանք այս հաստատություն։ Ավելի ճիշտ, Հայ-Ամերիկյան Առողջության Կենտրոնում տեղակայված դոկտորս սրճարան, որտեղ այցելուներին ու բժիշկներին մատուցում են համեղ ու առողջ ուտեստներ։ Սրան միանում է նաև լավ ու հանդարտ մթնոլորտը, սիրալի սպասարկումը, ինչը և մեղմում է բժշկի մոտ այցելության բնական տագնապը ու լավ տրամադրություն հաղորդում բոլորին։ Կենտրոնի տնորեն Խաչանուշ Հակոբյանի հետ մենք վաղուց ենք ծանոթ։ Եվ եթե հիշում եք, առիթ ենք ունեցել այցելելու նրան անցյալ տարեմուտին։ Մենք միասին պատրաստեցինք իհարկե գավառի այցեքարտ Քյուֆթան և Արիշտան։ Համտեսեցինք յուղով մատուցվող հիանալի պասուց տոլման ու խոսեցինք ավանդույթների փորձի փոխանակման մասին։ Ունեցանք ջերմ և շատ հիշվող օր։ Մեր գեղեցիկ օրերին և հյուրերին այսօր կավելանա ևս մեկը, որն իր ներկայությամբ, փորձով և համեղ ուտեստներով կզարդարի Նունե Եսայանը։ Եթե հետևեք Նունեի Instagram-յան և YouTube-յան էջերին, ապա կարող եք դասեր քաղել, երգել սովորելու, երգեցողության գաղտնիքների ու ժողովրդական երգի կատարման նրբությունների մասին։ Ինչպես և իր գործում, խոհանոցում ևս Նունեն նույն չափ հմուտ է ու շատ սիրով է պատրաստում, որովհետև դա իր ապրելակերպն է, այլ կերպ էլ ինչպես կարող է լինել։ Յուրաքանչյուր տուն, բնակարան, օջախ ունի իր բույրը։ Այդ բնորոշ բույրը նաև տանտիրուհու բույրն է, այն մթնոլորտի, այն սիրո, միջավայրի և հյուրասիրության, որը նա կարողանում է ստեղծել ու տարածել իր շուրջը։ Նունե Եսայանը խստապահանջ է, իբրև բեմի արտիստ, բայց նույնքան խստապահանջ լինելով իր տանը, խոհանոցում, իբրև տնային տնտեսուհի, նա բացառիկ հյուրասեր է և շատ արագաշարժ։ Հետաքրքիր է, որ իր զբաղվածությունը երբևիցե չի խանգարում նրան համապատասխան ժամանակը տրամադրել տանը, ընտանիքին, երեխաներին, ամուսնուն, սկեսուր մայրիկին և իր մեծ ընտանիքին։ Իր մեծ ընտանիքի մեջ միշտ սիրով հյուրընկալում է նոր հյուրերին կամ արդեն հին ու հարազատ ընկերներին ու ամենակարևորը մշտապես պահպանում կապը իր անցյալի, ներկայի և ապագայի միջև։ Մենք այսօր գտնվում ենք Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստու Նունե Եսայանի տանը։ Ասում են, շատ հեշտ է հասնել հաջողության, բայց շատ դժվար է պահպանել այդ հաջողությունը, եթե դու իրականում ներսից կու ամբողջ էությամբ արվեստագետ չես։ Նունե Եսայանը տարիների բովով է անցել և ապացուցել է, որ իր ձայնը այն լավագույն արտահայտումն է մեր ազգային մշակույթի, հոգու, մեր հոգի կերտվածքի, որը իսկապես հուզում է յուրաքանչյուրում կնդրի։ Եվ բացի նրանից, որ Նունե Եսայանը Հայաստանի Հանրապետության վաստակավոր երգչուհի և հիանալի արտիստուհի է, նա նաև բացառիկ է խոհանոցում։ Նունե, շնորհակալ ենք, որ մեզ հյուրընկալել ես։ Միշտ համեցեք։ Այն ուտեստը, որն այսօր պատրաստելու ենք, ի՞նչ է։ Մենք կպատրաստենք մի բան, որ սիրե հայերն են պատրաստում և ինքը ուրֆա քյաբաբ է կոչվում, ուրֆայից գաղթած հայերը այնտեղ այդպես անվանել են ուրֆա քյաբաբ։ Եվ բերել են իրենց հետ իրենց ուտեստը։ Բերել են, հա։ Հիմա սկսում ենք ինչից, միս է մեզ պետք, ինչ միս։ Մեզ տավարի միս, այնտեղ ավելի շատ ոչխարել են խառնում, հիմնականում այդ երկրներում սիրում են ոչխարը, բայց ես այդքան չեմ սիրում ոչխար, դրա համար միայն տավարով կեզրափակվենք։ Հետո բադրջան, անպայման, միսը իհարկե համեմելուց հետո, սմբուկ միս, այսպես շարում ենք թավայի մեջ։ Հետո մնացած բաները արդեն տեղում կասեն։ Նունե Եսայանը շատ հյուրասեր է ու մեծ ոգևորությամբ է պատրաստվում այսօրվա հյուրընկալությանը։ Մենք խառնեցինք սող սխտոր և բղբեղ։ Բղբեղ, կարմիր, հիմա ավելացնենք, ուրեմն կարմիր քաղցրբիբար, բլենդերով ավելի շատ կարմիր քաղցրբիբար, 7 բահար է, որ ասում էի, սև բղբեղ, տոմատ, կարմիր աղացած պաստա, այսինքն բիբարի, բիբարի ջուր են ասում, ջուրը, այո, որը շատ եմ սիրում ու էլի բերում եմ միայն ընտերից ու հատուկ մարդկանց պատրաստած։ Տապակեմ, հա, երկու կողմից կարմրացում։
Նույնիսկ վայ, ես մեկը բառեցի։ Իսկ ինչ արձագանք էր ստանում քո այդ հյուրերով երկային հյուրասիրությունը, հա? Մարդիկ ոգևորվում են։ Հա, իհարկե ոգևորվում են Սիրուշոյի հետ, երբ որ լայվ է եղա։ Բոլորը արդեն ուզում են, որ լայվ լինի, որ իրենք էլ լինեն, իրենք էլ երգեն, մասնակցեն, որովհետև Սիրուշոյի ժամանակ մենք հայտարարեցինք, որ ով որ լավ երգի կստանա Ֆրեգոմեշի զարդերից և լուրջ գայթակղություն է, ասեմ ձեզ։ Մենք հիմնական մասը արեցինք, այսինքն շաղախեցինք միսը, ունենք արդեն աղացած լոլիկը, որը ոնց հասկանում են վերևից ենք լցնել, ունենք տապակած, ինչպես տեսակի մարդար ձեռքով տապակած սմբուկը, ինձ թվում է աղ է պետք, որպեսզի առանձին համեմենք աղով, հա, վերջում, որտեղ չեմ արել աղը։ Չենք ծածկելու, չէ։ Խորոտավ։ Ինչքան 250։ Դե միսը շատ է սիրում։ Ամբողջ նկարահանման խումբը համտեսելու է Նունեի պատրաստած ուրֆաքյաբաբն ու ոսպով քյուֆթան։ Այս երկուսը արևմտյան Հայաստանի հին հայկական կերակուրներից են, որոնք մեզ են հասել Ուրֆայից ու Մարաշից և փառք Աստծո, որ չեն կորել ժամանակի ճանապարհներում։ Այսպիսով սոխարածը անում ենք, սոխարածի վրա ավելացնում ենք մեր ոսպը, որի մեջ բլուրնա ավելացեցի։ Մենք եփել ենք երկուսը միասին։ Չէ, բլուրը չենք եփում։ Ուղղակի ավելացնում, երբ որ վերջանում է բլուրը, ավելացնում ենք այդ ոսպի մեջ, ինքը ուղղակի մեջ։ Ջանա։ Ջայո, Ջանա։ Իրենք անում են հա այդպես, որովհետև մատների տեղերը մնան, այո։ Պես ինչ լավ կճում է։ Մենք համի ուժի շնորհիվ Նունե հասկացել ենք, որ դեռ չունենք հայկական խոհանոց, ասածը իբրև ձևավորված համակարգային երևույթ։ Եթե ամենացավալի փաստն է, որովհետև մենք այնքան խոհանոց, այնքան լայն առանձին էլեմենտներ ունենք, բայց չունենք ընդհանուր խոհանոց, այսինքն ասում ենք արևելյան, չգիտեմ, չինական, ճապոնական, ինչական ասես։ Ով կմտածեր, որ բրնձի վրա սոճու ընկույզ տապակելով ու դնելով պարզ ճաշատեսակը կարող է այսպիսի համային փոխակերպման ենթարկվել։ Փորձեք և ինքներդ կհամոզվեք։ Ուղղակի մի բուր սոճու ընկույզ բովեք կամ տապակեք յուղի մեջ ու լցրեք բրնձի վրա։ Մի հարց, հնարավոր է սա պատրաստել ապակուց տարայի մեջ, որով էլ արդեն մատուցենք իր հյութով ամեն ինչ, այո։ Ուրֆաքյաբաբի համար մեզ անհրաժեշտ է 1 կիլոգրամ աղացած հորթի միս, միջին չափսի 3 սմբուկ, հյութեղ ու գունավոր պղպեղ ըստ ճաշակի, 2 գլուխ սող, 1 գդալ տոմատի մածուկ, 1 գդալ կարմիր պղպեղի մածուկ, բիբարի ջուր, արևելյան համեմունքներ, աղ ու պղպեղ։ Հորթի միսը համեմելուց հետո անպայման ավելացնել 1 հավկիտ, որպեսզի միսը կպչուն լինի, ապա այն լավ խառնելուց հետո, շաղախելուց հետո թողնել, որ հանգստանա։ Շրջանաձև կտրտած սմբուկը թեթև տապակել, ապա մսի գնդիկներն ու սմբուկը հաջորդաբար շարել տապակի մեջ, վրան լցնել լոլիկի հյութը և դնել ջեռոցը։ Ընդամենը 30 րոպե և 200 աստիճան ջերմաստիճանում եփված ուրֆաքյաբաբը պատրաստ է։ Մատուցեք բրինձի հետ սիրով և վայելեք։ Համի ուժը սիրո ուժն է, առաջին հերթին։ Համի ուժը հյուրընկալության ուժն է։ Համի ուժը հայը մեկը մյուսի հետ կապվածության ուժն է, համի ուժը հայի կարոտի, հայի գենետիկ կոդի, հայի պատմության, հայի բոլոր գեղեցիկ դրսևորումների ուժն է։ Եվ պատահական չէ, որ համի ուժով մենք այսօր Նունե Եսայանի հետ վայելեցինք և պատրաստման ընթացքը, և արդեն պատրաստվում ենք նաև համտեսել իր ձեռքով, արդար ձեռքով պատրաստածը։ Նույն, ենթադրենք այսօր ես եմ քեզ հյուր հրավիրել, ոչ թե եկել եմ քո հյուրընկալ տուն, և եթե որևէ երգ խնդրեի երգել, ինչ երգ կգար քո մտքին։
Հիմա մեր այս համյուրժան էպոպեայից հետո որ երգն է հնչում։ Հիմա աչքիս առաջ գինին է, այս գինիլից է եկա, ընկերջան գինիլից, խմողացանուշ, անուշ, խմողացանուշ, տարբեր երկ, ինձ որով ասում են երկ երկի, այդ պահին ստոպ ալինում։ Մի երկ երկ ունե, ինչ երկ չես երկ։ Ընտիր, ամեն ինչ ու նր պահամ։ Այս համեմն էլ վերջին իրեն նանում է։ Դե ինչ, համի ուժը կարևոր և զորավոր ուժ է և իհարկե այն ակտիվ է ու ողջ ձեզնով։ Խնդրում եմ եղեք ակտիվ, մեզ ուղարկեք սիրելի հեռուստադիտողներ, մեր Facebook-յան էջին, թե մեր Instagram-յան էջին, թե պարզապես կապի միջոցները շատ տարբեր են, մենք բոլորս ուշիմ ենք և ակտիվ ենք ու ուշադիր։ Ուղարկեք մեզ այն ամենը, ինչը ձեզ հետաքրքրում է, ուղարկեք նաև ձեր դատողությունները, քննադատությունները, եթե կան այդպիսիք։ Մենք շնորհակալ ենք ձեր յուրաքանչյուր արձագանքի համար և մանավանդ, եթե ունեք հրավեր, եղեք ազատ և մեզ հրավիրեք ձեր տեղանքը, մարզը, քաղաքը, որովհետև յուրաքանչյուր տեղանք ունի իր չբացահայտված էջերը և համի ուժը հենց դրա համար էլ ստեղծված է։ Կհանդիպենք, առողջ երեք, առողջ։ Մեր հերթական հաղորդումն էլ այսպիսի ընթացք ունեցավ՝ եղեցիկ, առողջ ու խաղաղ։ Մենք փորձում ենք իրար հյուսել ուրիշներից սովորածը, տեսածը, միախառնել համերն ու մշակույթը ու անընդհատ փնտրել նորը, հետաքրքիրը և իհարկե համեղը։ Համի ուժը հայկական խոհանոցի փոքրիկ, բայց շատ կարևոր շտեմարան է, որը ժամանակի ընթացքում կարող է դառնալ մեծ ու ավելի արժեքավոր։ Դուք եւս միացեք այս կարևոր գործին, ձեր ներկայությունը մեր կյանքում շատ կարևոր է։ Շուտով կհանդիպենք, իհարկե սիրով ու կրկին համեղ ուտեսներով։